Այո տվեք այդ կադրային ջարդը անելու մանդատը եւ մենք բոլորը երախտան ձերին դուրս կշպրտենք Հայաստանի պետական կառավարման համակարգից։ Ես ասել եմ ուշադրություն եւ խնդրում եմ իմ խոսքերը կոնտեքստից հանկարծ որևէ մեկը չփորձի կտրել։ Ես ասել եի, որ վենդետաներ չեն լինելու։ Այսօր ինձ տարբեր հավաքներից, նախընտրական հավաքներից ուղարկում են լուսանկարներ։ Ուղարկում են լուսանկարներ եւ մարդիկ այդ հավաքներին կանգնած են ծուռ վզերով։ Այն մի հատ գյուղական արտահայտություն կա, չէ՞, որ ասում է, ոնց որ թոկը վիզն են գնելով տարածելն է։ Գյուղական հայտը, որ որոշ հիմնարկների ղեկավարներ, որոշ համայնքների ղեկավարներ իրենց վարչական լծակները օգտագործելով մարդկանց տանում են հավաքների։ Իհարկե ես իրավապահներին ասում եմ, որ մենք օրենքում դրույթ ենք մրցրել, որ մարդկանց հարկադրաբար հարկադրելը, հավաքին մասնակցելը կամ հետ պահելը քրեորեն պատժելի է։ Բայց այս դեպքում կան պրոցեդուրաներ, այդ մարդիկ պետք է գնան ցուցմունք տան, ընդունեն, ասեն, որ այո, ինձ էսիջ լծակներով ստիպեցին, ասեցին, սպառնացին, ակնարկեցին, այդ իրավական ընթացակարգերը լինում են թողնիներ։ Բայց ես հիմա ասում եմ շատ եւ ուղիղ հստակ, ընտրություններից հետո լինելու են վենդետաներ այն համայնքների ղեկավարների նկատմամբ, որքեր ժողովրդին փորձում են ենթարկել հարկադրանքի, այն հիմնարկների, ինչի է տակտրում, մասնավոր կլինի այդ հիմնարկը, չգիտեմ, հարայն կլինի այն հիմնարկի ղեկավարները, որ իրենց աշխատողներին որևէ հարկադրանքի ենթարկել են, ենթարկվելու են ամենադաժան, բայց քաղաքական վենդետաների, ամենադաժան, բայց քաղաքական վենդետաների։ Եվ ինչպես 2018 թվականին, էլի եմ ասում, հանկարծ կոնտեքստի չկտրեք, խոսքը ֆիզիկական հաշվեհարդարի մասին չէ, խոսքը քաղաքական եւ քաղաքացիական վենդետա, այդ համայնքի ղեկավարները կարճ ասած ռադ են ելնելու եւ ընդեղ լինելու են արտահերտ տտրություններ։ Այդ հիմնարկների ղեկավարները թեկուս սեփականատերեր ունեն, ինչի է տակտրում։ Եթե սեփականատերերը կփորձեն դիմադրել, սեփականատերերով էլ կզբաղվեն, իրանց հետ կենթարկենք ամենադաժան քաղաքացիական վենդետաների, դες գուշացնում են, դե հանկարծ չփորձեք տպարտալ։ Եվ ուրեմն, ինչպես 2018 թվականից ձեզնից ստացել ենք թավշյա մանդատ, այսօր մենք ձեզ ասում ենք, գնացեք կտրական տեղամասեր եւ մեր թավշյա մանդատը փոխարինեք պողպատի մանդատով, եւ դուք կտեսնեք քաղաքական վենդետաներ, եւ դուք կտեսնեք քաղաքացիական վենդետաներ, եւ դուք կտեսնեք կադրային ջարդ ու փշուր, կադրային ջարդ ու փշուր, բոլոր ստահակները քշվելու են պետական կառավարման համակարգից, ով ժողովրդին ներողամտությունից օգտվելով 3 տարի գործել են ժողովրդի դեմ, բոլորը հաթ-հաթ վզներից բռնած անձամբ դուրս են շպրտելու պետական կառավարման համակարգից, եւ ուրեմն պատրաստվեք քաղաքացիական վրեժի, պատրաստվեք